Բարի լույս եւ բարի օր, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Հարգելիներս, այսօր առավոտյան ենք արթնացել, թութ ենք քաղել, բայց էլ չենք քաղելու այսօր, որովհետեւ ունեմ հյուր այսօր։ Ու իմ հյուրը Նազելին է, հարգելիներս։ Նազելին արդեն եկել է մեր տուն, դե մենք արդեն իրար հետ որոշել էինք, որ պետք է հանդիպեինք մեր տանը։ Եվ Նազելին այսօր ինձ հյուր է եկել, որի համար շատ-շատ ուրախ եմ, հարգելիներս։ Դե հիմա Նազելին դրսում է, իր նկարահանումն է անում, ես էլ եկել եմ խոհանոց։ Լիլիթի հետ է եկել, հարգելիներս։ Հիմա ուզում եմ սուրճ պատրաստեմ, սուրճը խմենք ու հետո համով-համով բաներ պատրաստենք միասին, հարգելիներս։ Ուզում եմ ցույց տամ Նազելին ինչեր ա բերել մեր տուն։ Նորից ասեմ, սիրելի հետևորդներ, եկա Գալինայի խոհանոց, Արմաշի համը։ Տեսնեմ Գալինան այսօր ինչ համ ու հոտ է գցելու իր խոհանոցում, ինչեր է պատրաստելու։ Գալինա, էս ինչքան բաներ ես առել, խառնվել ես իրար, խորոված, խորոված պետք է անեմ Նազելիիս համար։ Հիմա մի հատ սուրճ խմենք։ Խորոված։ Հարգելի հետևորդներ ջան, կուկուրուզ, Գնումները, կուկուրուզ, չէ, հա, ձողիկ, մենք ասում ենք ձողիկ։ Նազելինա, քաղցրություններ, համովություններ, խմորեղեն, Թվիքս, քաղցրով ամատ է մեր տուն։ Այո։ Սուրճ, ապրի Նազելի։ Ապրես Նազելի ջան, կարիք չկար, սրա կարիք չկար, Դե, բայց գիտեմ, բայց ամեն դե դեպքում շնորհակալություն Նազելի ջան։ Ահա։ Հիմա մի հատ սովորության համաձայն, օրենքի համաձայն մի հատ սուրճ ենք խմում։ Այո։ Իմ աղջիկիս է, իմ որդուհիս է, Նազ։ Նման է Հեսա կգա։ քեզ։ Հա, իմ նման է, հա, թե իր պապայի նման է, իմ աղջիկիս է։ Լավ, սրանք ուրեմն հիմա դրեմ սառնարանը։ Գալինա, խառնվել ա իրար։ Հա, հա, հա։ Մայրիկ ջան։ Բա ինչ եմ արել։ Գիշեր 5-ից ելել ենք, պատմություն եմ։ Որ երեկ մտնեի մեր տուն, ասել եմ, թութ չեմ խաղում ես, մենակ ձեն կտակ գործ անեմ։ Ինչի՞, ինչի՞։ Բարձրացեք։ Փափացի կները։ Երեկ ողջեն գործ արեցի, եմ փոքրերից մի բան տենց խմեցի, ասի, տենում եմ, թող տենան հետևորդներս, ես շատ եմ սիրում գարեջուր, Գյումրի։ Էս էլ ձեր հողամասը, այգին, հա։ Սպիտակ թուզն ա, թե սև թուզն։ Սպիտակ։ Սպիտակն ա, Նազելի ջան, բայց մեծ թուզն ա։ Հա։ Էսի մեծ թուզն ա, հա։ Էս էլ դնենք սառնարան, սառը մնա։ Ես նկարողն եմ։ Ես նկարողն եմ։ Հա։ Լավ, ինչ ենք անում, Նազելի ջան։ Ուրեմն սկսենք սուրճից, չէ՞, բայց քեզ էլ պիտի գործի դնեմ։ Ինչ գործ։ Լսի, նայ, ինչ Ինչ անշնորհ գործ բան եմ արել։ Ինչ ես արել, շփել ես։ Կոֆեն դրել եմ, վրեն, վառել եմ, ելել եմ դուրս, Նազելի ջան, կամ տենա, մխում, ծխում, իմը տենց ա, կամ պիտի բաժակ ջարդեմ, կամ պիտի։ Նազելին գործ են տանում, հարգելիներս, էսի գիլաս արևս։ Ինչ անեմ, ուտեմ։ Կեր, Ուտեմ։ կեր, խնդիր չկա, կեր։ Ես ձեր այգու գիլասը կլի։ Էս գիլասից ես դնում, խնձոր ես դնում։ Ահա, հո ձեռով սիրում, էսպես նախշուն, նախշուն լցրա, ասել էսի գույն ունի, ես չիմել, ես ասում եմ, կբռնեմ, կշոպրտեմ էսի։ Լավ, որ Դնեմ ստե, բայց որ չասեի, Հա։ ես չեմ էլ նայում։ Ահա։ Էսի Սրանք գովացած չեն։ Չէ, խնձորը չէ, գիլասն էլ չէ։ Ոնց ես, ինչ տամ, ինչ ես ուզում, Ես էլ լցնում եմ էս ցանցը լվամ։ Չէ, Մի բեր, ցանցով լավ ա, ջուրն էլ տալիս կգնա։ Նա, Լիլի ջան, հլա այդտեն ա մի աղջիկ։ Լիլի, արի։ Արի։ համով բաներ ա։ Ասում ա ոտս ցավում ա, չեմ կարող քայլել։ Լիլիթ, հա։ Հա։ Ինչ ասում։ Ասում ա ոտս ցավում ա, չեմ կարող քայլել։ Արամիկն ասում։ Լիլիթը։ Չգիտեմ։ Հա։ Լիլի ջան, ուզում ա լաթիկ տամ, էլի լաթիկներից հանգստանա հագը։ Փաստորեն ես գիլասը լվանամ։ Լվա, լվա, ահա։ Բնաբար ես Աշխատցնում։ Քաղցր խնձորից մերոնք էլ ունեն։ Հա, աշխատցնում եմ։ Մամայից էլ ունեն։ Նազելին, Նազելին, ասում եմ, էս էլ պարսկական վաֆլի ա, Նազել ջան, էս էլ հորաքույրս ա բերել, մեր տուն է։ Չեմ բացել, ասում եմ, թող Նազելին գա, ու իրոք համով ա։ Այնց համով ա։ Ես այդ պարսկական բաներ այնքան եմ հավանում։ Ինքը ասում ա Այն որ բիսկվիտ, ասում իրանք են ասում կոնֆետը համով Չէ, չի, վաֆլի, համով ա։ Խոսքի Համով փոշի, ա։ ժեմչուկներ Չէ, են, չէ, ես ինձ բերել էի, Նազելի ջան, լավ է։ Դե անցյալ գործի սիրելի հետևորդներս, ես պետք է խնձորը գիլասը լվանամ։ Այսօր իմ խոհանոցում Նազելին ա։ Դե ինչ անեմ։ Սրան մենք շաքար խնձոր ենք ասում։ Հա, շաքար։ Արտաշատում էլի իհարկե։ Բայց դեռ հասնում Այգում չգիտեմ։ Նազելի, բայց էդի որ հասնում ա, էդի մեծ խնձոր Գիտեմ, ա։ սրանից մենք լավ օղի անում։ Հա, չէ, չենք կարել։ Չէ, լավ օղի անում։ Ասում ա արագ քաշեմ, ասեմ, էսա Նազելին կգա, դու Նազելից լրիվ հարցուփորձ կանես, Նազելի տունն ա արագ քաշում։ Հա, էսի որ հասնում ա, իհարկե տակերը թափում ա, չէ՞։ Հա։ Պապաս մեշոկներով բերում էր, ես աղում ենք ու Նազելի, եսի ծառը այդքան էլ մեծ չի, որ թափի, ասենք հələ տենց չի թափել, Մերոնք շատ բայց են հա, ծառերը։ հետո որդնում ա, չէ՞, կա որ։ Հա, որդնում թափում ա, եթե Բայց մերը հələ տենց չի ելել։ Լիլի, արի հələ տես, էս ինչ համով բաներ կան։ Լիլի ջան, այստեղ, արի։ Գիլաս։ Լիլի։ Վայ, Լիլի, ինչի պես դարա ամոթ անում։ Վայ, Լիլի ջան։ Իրանից չի։ Չնայած Բացվի։ ինքը վլոգների մեջ ա տենց Հա, բայց ես որ մարդ ա ինձ տենում, զգացի, հա։ Ինքը Ոչինչ, ոնց որ կբացվի, ամոթ ա։ նոր ա եկել երեխեն։ Ոչինչ։ Ոնց որ ամոթ ա։ Այսօր փաստորեն ձերոնք աշխատանքի չեն։ Չէ, լսի, տղես երրորդ գիշերվա սմեն ամուսինս հիմա գործի ա։ Այ եկավ գնացին պարարատ եկավ, հիմա պիտի եկես հետո։ Գործի ա, գործի ա։ Չէ, հարցը գիշեր մնացել ա, դու կարել ա, որ գիշերը գնա գործի։ Դե հա տենց Նազելի ջան։ Էս ինչ լավ գիլասներ են։ Հա։ Լսրա, էլի գիլաս լսրա, լսրա, լսրա։ Ուրեմն, հիմա անցնենք սրան։ Նազելի ջան, վերջին, հա, լրիվ խառնեցինք, դերից սառնարանը, ասենք, օրինակ ասում ա, Նազելի, բաց եկավ գիլաս ուտի, գիլաս տանի, ասեմ, ուր ա Նազելի իշն եմ ասել։ Արի, Ասեմ, արի, արի։ չի գալի։ Իմ ժամանակը այնքան բան ա, Գալինա ջան, Որ ինձ որ ես չեմ հասցնում։ Այնքան տեղեր են հյուր կանչում, չեմ կարող, չեմ գնում, նեղանում են, չեմ գնում, չի լինում։ Ոնց որ թե, ոնց որ ձեզ ասում է, այսօր կգամ, վաղը կգամ, չէ՞։ Բայց այսօր որոշեցի, որ պետք է գնամ, որովհետև արդեն շատ խոփել սիրելի հետևորդներ։ Շատ եմ խաբել։ Հա, այսօր կգամ, եկուս գամ, արդեն ջղայնացա, վերջի զանգին ջղայնացա։ Հա, Տո ուզում ես, արի, ուզում ես, ուզում ես մի արի։ Ինչ արամ, ջան։ Ուզում ես մի արի։ Լավ, Ինչ արամ, ջան։ Արդեն բավական է։ Վերջ։ Լավ, ձեզ մես է, ինչ ա, որ։ Շատ հավեսին, լավ էլ վաճառվում է։ Մերոնք էլ ունեն թուղթ, մամա ինքս էլ ունեմ, իրանք էլ են խաղում։ Մամա ինքս էլ ունեմ։ Մենք էլ ենք խաղում, Նազելի։ Խաղում են, թափ են տալիս, ծախում են, լավ էլ առնում են։ Ասում ա, ձեզ չխանգարի, մենք ստեղում ենք, ասում Այո։ եք, եկեք, ասում ա, Ամոթ են անում բոլորը, ոնց հասկացա։ Մենակ մենք։ Ոնց է, ես էլ եմ ամոթ անում։ Դու ինչ ես ամոթ անում, Էլեն ջան, դու ինչ ես ամոթ անում։ Չստոն էլ գիլասը դրեց բերանը, հենց տեսավ նկարում ենք, փակեց։ Ռոբիզոնի նման։ Տեսել ես այդ կինոն։ Ռոբինզոն Կրուզոն է։ Այն որ չէ, միստր Ռոբինզոն է, այն որ բան ա ուտում։ Այդ չես տեսել, այն արծաթային է։ Հա։ Այն որ սեղանին որ փետ է լրացնում, է, ուզում որ քիչ ծամի։ Տեսա հիշեցիր։ Սիրելի հետևորդներ, ինչ գեշ է մնում։ Սիրելի հետևորդներ, մի տեսակ անսովոր է, որ մազերս փռել եմ։ Հիմա կոտրում եմ, վերջին մազերս կապում եմ։ Չեմ կարում, չեմ կարում, այսպես։ Կընկնես, ապե։ Դե արի։ Նստի։ Ես էլ կոֆես խմեմ, էլ եմ մազերս կապեմ, այնքան անսովոր է, չեմ կարում սենց փռած։ Կուլտուրայի զոն եմ գնում, հիմա տունն էլ եմ ձեռով ճճ-ճճ։ Ոնց ուզում ես կտրտի, Նազելի ջան, ոնց ուզում եք, նայեք, հարգելի հետևորդներ ջան, Նազելին գործի եմ դրել, Նազելին լոբի ա մաքրում, որ լոբի պատրաստեմ։ Նայեք, ինչ սիրուն-սիրուն մաքրում ա, սիրուն-սիրուն մաքրում ա։ Շատ, հիմա տունն էլ եմ, արագ-արագ դե իմ ժամանակը Հա։ բան է, չէ, արագ-արագ կոտրում եմ, դնում եմ։ Հորքուրս այն որ մկրատով էր կտրում, ձեն չանի, ասի լավ, ոնց ուզում ա թող կտրի, մանր, մանր, պստիկ, պստիկ, մանր, մանր, տենց մկրատով կտրում էր, իրանք մկրատով են օգտագործում։ Հա, ես ձեռ- Բանով, հա։ Բա։ Ես լոբի շատ եմ սիրում, մանավանդ սարսախցիկ էլ դնում եմ։ Հա, ես էլ եմ դնում։ Փակում եմ, դու փակում ես։ Չէ, վախենում եմ, վախենում եմ, Նազելի ջան։ Ամեն ինչից Գալինան վախենում ա, սիրելի հետևորդներ։ Մարինատս ասում վախենում ա, վախենում ա սունկ ուտի, վախենում ա մարինատ ուտի։ Հա, վախենում եմ։ Վախենում ա, վախենում ա։ Բա, Նազելի ջան։ Լավ չի։ Ինչ անեմ։ Դե։ Այս տեսակով եմ արևս։ Մարինատներ չես փակում։ Փակում եմ Բա, շատ, չես շատ։ ուտում։ Ուտում եմ, բայց ուրիշ տեղ չեմ ուտում։ Ինչի՞։ Վախենում եմ, թունավորում եմ։ Էս էլ պետք ա խորովենք, պամիդորը խորովենք, բիբարը խորովենք։ Այն բա- Հենց այդ գնա աղջիկս բացին դե։ Բաղնիքը։ Ոտը խի ա ցավում երեխու։ Մոծակա կծե իբր թե, բայց դե Հա։ ասում եմ, կարող է ինչ որ Բան ա վարժություն կծե, ես արել, հա։ Ինգել ես, ձեն չի անում, ամբողջ օրը թռնելու մեջ ա ինքը, թռնում ա շպագատ անում, Երեխեք, թռնում ա, ամբողջ օրը։ Հա, էլ է։ Ահա, Նազելիի հետ, հարգելիներս, հիմա այգում ենք։ Նազելին թութ կերավ, ծիրան կերավ։ Այո։ Միանգամից ախորժակը փակ եմ Նազելի։ Խորոված չուտի, բայց ոչ, ուտելու եմ։ Անպայման։ Տենում ես, երևում ա, որ հավաքել ենք, Նազելի։ Բայց տակինները ափսոս ա, այս էլ հավաքեք օղի թորի։ Դեսի չէ արդեն, նենց փռում ենք, չիր ենք անում, հավաքել ենք նոր։ Բայց էս էլ ա հենց։ Հա, դե դի պիտի։ Հավաքեք, լցրեք չիրը։ Ես պիտի հավաքեմ։ Չեմ հավաքի, հա։ Ես ոնց եմ գնում վայքից հավաքում եմ։ Վայքում տես ծառեր կային մարդիկ, որ Հա, ասում էին՝ չեն։ «Արի հավաքի», գնացի հավաքել եմ։ Բերել փռել չորացրել եմ, չիր եմ արել։ Բա որտեղ ես փռել, բալկոն, բալկոնը, չէ, հա։ Եվ օղի եմ։ Դե գիտեն իմ հետևորդները, որ ես լավ օղեգործ եմ։ Նազելին մեր այգում։ Բա, Նազելի, եղանակը նույնն է, նա մեր թե ձեր մոտ։ Հիմա այս պահին, հա։ Հիմա այս պահին հով ա։ Հով ա, չէ, հա։ Համարյա։ Բայց միշտ չի, որ սենց հով ա ալնում, Նազելի ջան, միշտ չի, Չէ, որ։ որ այն լավ շոգերին մեր մոտ վայքում ավելի հով ա։ Հա, հետո ձեր մոտ Ձմեռն էլ առավոտներն ավելի էլ, տաք ա։ հա, առավոտներն ա, չէ, հով ալնում շատ ձեր մոտ, հա։ Ձմեռն էլ լավ տաք ա լինում մեր մոտ։ Հարևանի այգին ա։ Հա։ Բոլորը թփեր են։ Սիրելի հետևորդներ, բոլորը։ Մամայի։ Չէ, դες ես աշխատանքն եմ անում։ Հա, աշխատանքը նկարում։ Այն սալատ։ Նազելի պարապ ա մնացել։ Ինչ տամ անես։ Գալինան է սալատ ասա։ Ես էլ նայում եմ։ Հա։ տախտակ էլ են ջան, ուր ամել չկա։ Փայտի տախտակը չէ։ Էդի Այն փայտին ավելի լավ է, այս Գիտեմ։ Ես մի հատ ապակու չունեմ, հենց վրան կտրում ես շղկը Չեմ կարող, հենա դրել եմ ընդե, Թե նվեր չի եմ ստացել, արամ։ չէ, նվեր եմ Թե չի ստացել, չեմ արամ։ օգտագործում։ Դեմ որ Փայտից լավը չկա, Հա։ ով ինչ ուզում ասի, ես փայտի տախտակ եմ սիրում։ Էս էլ փախնում է ձեռքի տակից։ Պիտի շոր դնես տակը։ Այն երկուսն էլ ակտիվացել է։ Հա, օրինակ Լիլիթը լավ է, տրամադրությունը բացվի, որ տենց էլ ես էլ էի բացվում։ Հարուստ մինիմում նստա էս երեխային Հենց է, հետո պաղը բացվում է, տենց ասած։ Գնաց Դեմ որ բացվում է, դեմ առնել չի լինում։ Տունն էլ է տենց։ Արամիկ ջան, Արամիկ։ Ես Աղջիկ, այն երեխեն էլ Միլեն սեր էր ուզում գար, ասի Այն չէ։ չի գալի, հապտի մամայի հետ։ Ասում ա եկել է, ասեմ շուտ են եկել։ Ասա դե արի, Ասում ասա է, ասա մամա կյախնի հետ հա։ Մեր բարբառով խոսամ, կյախնի հետ հա։ Նվաստ է, Նազեն ջան։ Ոչ, լավ գործի։ Լավ Լավ, գործի հա։ է։ Տենց ստիպում։ Սամավորկա։ Բայց դու իրոք արխային մը նստի, տղես պես կտարնի։ Ես էլ տղուս հետ կգամ, մի մի Ես էլ կգամ։ Մի, չէ, դե հիմա նստ, գիտես, լսի, մոտիկ չի, հիմա դու տաքսին, պիտի հա սպասես, հեսա տաքսին կգա։ Չէ, մեր Վայքի տաքսիները Երևանից անդադ կան ժամերով։ Ուղղակի պիտի նախապես ասեմ, որ ժամախոսություն Դե համար նախապես էլ հարց չեմ կերել, սուս արա։ Այդ պամիդորները միջին է լավ։ Ինչ ա, լավ չէ։ Ասում այս մեջ է անի։ Էդ էլ Ախի մի հետաքրքրի բան։ պամիդորներն են տենց սպիտակ բան։ Մենակ երեկ որ պամիդոր էի առել, մեջ այնպես լավ կարմիր էր։ Հա, միշտ չի որ խնձոր, Հա, խնձոր է։ հա, խրթալ եմ կտրում։ Ոչ մեկը քո հողինը չի, Ազերի ջան, Հողամասինը գիտենք, չի, հասկանում ենք, բայց էլի Հա։ Կուխնին է։ Արի։ Պահկվել ես։ Էլ իրանց է գնալ կարիքով։ բան, Էլեն ջան, Նազելի, Կարես իրանց վրա էլ պահես։ Դու նստա։ Երեք։ Մեկ, երկու, երեք։ Ձեր լուսավոր։ Ինչքան է հիմա քո մոտ։ Չորս։ Երեք։ Վազի։ Գնա այնտեղ, այնտեղ։ Երեք։ Էս իստ է, Էլեն ջան, այս մի քիչ էլ կանաչ Օй, ախերը գոռում են։ Լավ, Հա, դա թարս է, պիտի բան անենք։ Բա։ Հարգելի հետևորդներ, հերթը հասավ խորովածին։ Հիմա շուտ խորոված անենք, կրակը վառենք, խորովածն անենք, քանի դեռ անձրև չի եկել։ Ահա, էդի հենց տենց Հարութ ջան։ Ահա։ Այս մեկն էլ արա։ Տեսնենք ոնց ա լինում։ Աստուրներ ես եմ դրել։ Ասա է։ Այստեղ է լոբինը։ Չէ, ես չեմ կտրի, հա, չէ։ Խոզի միսը տենց այնտեղ հենց պասաժին կտրել ենք տվել, բայց հավը պապատա կտրել։ Հիմա թող սա լավ տապակի, հետո աղ կանենք ու ամենավերջում ձուն։ Էս էլ պիտի խորովենք, հա։ Խաղացիր իմ աղջիկ, գնացիր սադիկայն երեխեք ընդ է։ Պրոսները լրիվ կապտել է թթից։ Հարգելիներս, եղանակը ոնց որ նորից խառնվում է իրար, ամպերը գոռում են, թե հիմա անձրև կգա, չգիտեմ։ Մենք էլ պետք է հասցնենք կրակը անենք խորովածի։ Կարող է բանի հարուտ, ոնց որ չորացել է։ Հեսա նայեմ։ Անձրևը կաթիլ-կաթիլ գցում ա։ Նազելին էլ գնացել ա թութ քաղելու։ Ստեղ էլ ուզում ենք կրակ անենք, բայց ժողովուրդ ջան, անձրև ա գալի։ Տեսնենք ոնց կլինի։ Հլտենամ ինչքան ես քաղել։ Այսքան։ Գնա, գնա այնտեղ էլ կա։ Այսքան, շատ լավ։ Գնա։ Վատ ա։ Ժամ էլ ուշ կար, չկար, գցում արել։ Գալիս ենք։ Ինչ ասում։ Մա Մարինն է։ Ո՞վ ա կանչում ինձ։ Մարինը։ Ո՞վ։ Մարինը։ Տիկ, տիրիկ։ Տիկ, տիկ, տիկ։ Դժվար աշխատանք է, սիրելի հետևորդներ։ Դժվար, դժվար։ Ահա որ դժվար։ Ահա, կարկուտի համար կրակում են, չէ՞։ Որ ամպերը հեռանան, սև-սև ամպեր հեռացեք։ Մեզի ճամփա տվեք, մենք թութ քաղենք, է։ Էս իմ լաթերն էլ ես էլ հագամ, արին թութ։ Բեր, Նազ։ Բերեմ, բեր։ Հա, լավ։ Սպասի։ Եվախ ելանք, եվախ պիտի խաղած լինեինք։ Հա, Գալինա։ Անձրևը որ կտրվեց, եթի բացեց ոնց որ, հա, եղանակը։ Քշիկ ձեր ամպերը քշեցիք տարակ Ձեր վայքի մոտ արանք վայք կջրեն։ Հեղեղ է։ Կջրեն։ Չէ, ոնց որ լուսավոր է այն կողմը։ Ուռած է լավ, ոնց հրենք։ Հələ Էս հենա։ կարող գցեմ վրեն ախր եթի։ Ո՞րը։ Էսի։ Մի անգամից։ Չէ, Բադրջան չի լինի։ Հա։ Անձրևը գցեց Նազելի։ Որոված կանենք որ։ Այ հեչ։ Ստե դրա համար մի հատ սիրուն տենց, չէ, բիսեդկա էլ էլի մեկը, փակ ուզում է ասել Հա, պիտի Այն անենք։ որ շարում են, է, բաներով, քյարփինջներով, Պիտի անենք, պիտի, աղյուսներով։ պիտի։ Լսի։ Գյուղի տունը, գյուղի տունը չի պրծնում, ուզում ենք, էս էլ ենք ուզում, էն էլ ենք ուզում։ Որ նկա։ Կրակի վրա դրեցին, Բա ի՞նչ է կողքի կրակը։ Հա։ Չեք խանգարում, չեք նկարեք, այսօր հարգելի է։ Հա, այսօր հարգելի պատճառներով նկարում ենք, թույլատրվում է։ Համ էլ կվառի, չէ՞։ Ահա։ Ամառ եկավ, հեսա կնկարեմ, կնկարեմ, կնկարեմ։ Իմաստ եք քաշեք։ Չանեք։ Չէ։ Գույնը դուրս չի։ Չէ, լուրջ մա։ Ահա։ Է, հազար բան չէ։ Դե բերեք, դե որտե քաշել։ Բերեք ստե։ Մեջ։ Լավ հասցրեց, հա։ Կատուները հոտը առան։ Մենք էլ ունենք կատու։ Մենք 8 հատ Դրան դեմը։ 4-ը հա։ Կատուները ոնց որ մենք ենք դրել, բան մեկ էլ Մեկի ամենամեծը, որ իրանց մաման է, անունը Իշխան է։ Իշխանուհի էլ չէ, Իշխան են դրել։ Իշխանուհին բերել է Հրաչին, էլի աղջիկ է, թե Հրաչ, ինչի Հրաչուհի չեն։ Անունները ովա դրին, դե շատ որ չէ, մարդու անունները չեն դրել կենդանու վրա։ Վերջը, տենց և այդ նորից իրեք հատ ձագ է բերել։ Հիմա այդ ձագերով տեն հանդերձ մեր դռան դեմն է։ Ինչ ճաշիկ ավելցուկ, ելլիրը մեր տան մսեր, երշիկ, ինչ կա կատուներն են։ Ինքը չի ուտի, կտանի կտա կատուն։ Բայց մեկ-մեկ ես էլ մեկին սիրում եմ, բերում եմ տունը, մի հատ սերլի կա։ Հիմա մեծացել է, չեմ սիրում, փոքր ժամանակ էր։ Փոքր ժամանակ սիրում։ Ավեսին խորոված եղավ։ Չէ, ոնց որ էդած է։ Չէ։ Որ հեշտ է դուրս գալու, ուրեմն։ Wi-Fi-ն։ Մեր Wi-Fi-ն լավ է, չի ստանում է, Դո մերն էլ լավ է, չի։ Այո, մեծ է, չի տանում։ Տանը ծավալն է։ Գցում եմ բանը, վիդեոս ես իմ եկավ, տղային զանգում է, կարգավորում է։ Լիլիթ կլվանա ձեռքերը, Լիլիթը սովոր է։ Կատուն ձեռք, այլ չգիտի։ Ոնց է խորոված։ Խորովածը բերեցինք։ Խորովածը շատ լավ բան է, վայ, դույ, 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 դույ։ Էլեն ջան, դու երգչուհի ես, դու մի երգես։ Ճիշտ է, ինչի՞ չես Ինչի՞ չես երգում։ Մի հատ երգի, ես էլ Մի հատ երգի։ Ես բաղաձայն եմ, Բա մի երգել եմ։ Հետո կերգ։ Ես էս երգ չգիտեմ։ Խորովածը շատ լավ բան է, ջան։ Ես էլ երկու տող գիտեմ։ Խորովածը շատ լավ բան է։ Ահա, երգողները շատացան, Նազ ջան։ Երգողները շատացան։ Հա։ Դե նստեք, նստեք հələ, նստեք։ Հեսա Էլենը, որ երգում ա, գցում ես YouTube, արգելում ա։